Պատկերացրեք սա աշխարհն է։ Աշխարհում առանձնացնենք Հայաստանը, քանի որ այս տեսանյութում խոսքը գնալու է մասնավորապես Հայաստանի ու Հայաստանաբնակ հայերի մասին։ Շատ կարճ ու թեթև խոսենք համաշխարհային ծավալով մարդկանց պառակտման մեխանիզմից ու ֆիքսվենք կոնկրետ Հայաստանի վրա։ Ուրեմն, սա աշխարհն է։ Սա աշխարհում ապրող մարդիկ են։ Մարդկանց պատկերել եմ ոսկե գնդիկներով, քանի որ արդում մարդը, ով չի հեռացել մարդկային ինտելեկտից ու զգայարաններից ու չի դարել ծրագրավորած ռոբոտ, չի դարել զոմբի, նա իսկապես ոսկի է այս աշխարհի համար։ Ի սկզբանե հենց սենց էր մարդկությունը, իրարից չոտարացած ու ամբողջական։ Մի օր մի քանի վիժվածք որոշեցին ստրկացնել բոլորին, որ աշխարհի բարիքներն ու հարստությունը պատկանի մենակ իրանց։ Նրանց գաղտնի հավաքներն ու պայմանավորվածությունները արդյունք տվեցին։ Կազմվեց դավադիրների ոհմակ։ Նրանց այսօր մենք կոչում ենք գլոբալիստներ։ Իսկ հիմա ուշադրություն դարձրեք վերևի շարքի ոսկե գնդիկներին։ Սա արդեն չարությամբ լցված դավադիր գլոբալիստների թիմն է։ Թիմը կա, բայց ոնց տեսնում եք, նրանց թիմը ողջ մարդկությունից քիչ է ու պարզապես անհնար է մարդկանց այդ մեծ քանակը ստրկացնել, քանի որ նրանք համ ավելի շատ են, համ միասնական։ Գլոբալ ղեկավարման համար նրանց պետք է պառակտել, պառակտելու համար պետք է վերացնել նրանց մեկ ընդհանուր գաղափարն ու ստեղծել գաղափարական տարբեր բևեռներ։ Այդ արհեստացին տարբեր գաղափարներն եկեք նշենք տարբեր գույներով։ Հիմա ուշադրություն դարձրեք վերևի երկրորդ շարքին։ Սրանք այդ տարբեր գաղափարները քարոզելու պատրաստ գլոբալիստների համախոհներն են, որոնք համախոհ են դարձել նրանց յուրաքանչյուրն իր երկրի ղեկավար դառնալու գայթակղիչ առաջարկի դիմաց, ու սկսվեց համաշխարհային քարոշչությունը։ Աշխարհի մարդկանց սկսեցին պառակտել իրարից խիստ տարբերվող կրոններով, ավանդույթներով, երկրներ սահմանելով, դրոշներով և այլն։ Այնուհետև իրենց իսկ քարոզած պառակտման պատճառները օգտագործեցին արդեն իսկ պառակտված խմբին իրար դեմ պատերազմների հանելու համար։ Դրանով արմատավորեցին մարդկության պառակտումը մինչև այսօր։ Հայաստանը այս պատկերում ես թողեցի անփոփոխ, որ նրա մասին առանձին խոսեմ։ Սա էլ Հայաստանը, իր միասնական հայությունով։ Բնականաբար միասնական մարդկությունը դեմ է գլոբալիստների պլաններին։ Բացի իրարից օտարացված երկրները, նրանք ձգտում են պառակտել նաև ամեն երկրի մեջ ապրող մարդկանց, ու դրա համար ամեն մի երկրին նրանք ցուցաբերում են յուրահատուկ մոտեցում։ Ուսումնասիրելով հայերին, նրանք գտան նաև հայերին պառակտելու մեթոդները։ Կրկին, երկիրը ղեկավարելու գայթակղիչ առաջարկով նրանք գտան իրենց ծրագրերը Հայաստանում իրագործող համախոհների։ Սկսվեց պառակտման բերող տարբեր գաղափարների քարոզը։ Սկսեցին պառակտել Հայաստանի միակ կրոնը՝ քրիստոնեությունը, բաժանելով այն հիմնական եկեղեցիների տարբեր ուղղվածությունների ու աղանդների։ Այնուհետև պառակտման գործընթացին միացրին ներքին քաղաքականության տարբեր բևեռները իրանց հետևորդներով հանդերձ։ Հետո հայերին փորձեցին բաժանել ըստ ծննդավայրերի՝ մեղրեցի, երևանցի, լոռեցի և այլն։ Հետո տարբեր օրենքների շնորհիվ սկսեցին ավելի պառակտել արդեն իսկ պառակտված հայ ազգին։ Նման օրենքների արդյունքում պառակտումը խորացավ, ստեղծվեցին խմբեր, ԼԳԲՏ-ն ընդունող ու չընդունող, հետո դիմակ կրող ու չկրող և այլն։ Իհարկե, սա պառակտման ողջ մեխանիզմը չի, բայց կարծում եմ միտքը հասկանալի է։ Ոնց տեսնում եք, կան ոսկե գնդիկներ, որոնք իրենց գույնը չեն փոխել, որոնք մնացել են հավատարիմ իրենց մարդկային բնությանն ու չեն տրվել մանիպուլյացիաների ազդեցությանը։ Իսկ պառակտվածները սկսում են պատերազմել միմյանց մեջ, որից էլ լցվում են չարությամբ ու բացասական էներգիայով։ Նկատեցիք, որ նույնիսկ այս պատկերի վրա երկրի մթնոլորտը փոխվեց, սևացավ։ Պառակտման ենթարկվածները իրենց այդ անիմաստ պատերազմի մեջ մեկ էլ նկատում են դեռ ոսկի մնացած մարդկանց։ Նրանց չարությունը ավելի է մեծանում ու դրանից կուրացած իրենք սկսում են թշնամի համարել մարդու այն տեսակը, որը ի սկզբանե հենց իրանքին, մինչև մանիպուլյացիաների ենթարկվելը։ Ջղայնությունից իրանք էլ չեն նկատում բնական ոսկե գույնը։ Նրանք այդ ոսկե գույնը սկսում են անվանել էլ կանաչ, էլ սև, էլ սպիտակ և այլն։ Վառ օրինակ, չլինելով կողմնակից Հայաստանի ոչ մի իշխանությանը, քեզ կպիտակավորեն որպես մի իշխանավորի հետևորդ, եթե մի հարցում համաձայն չլինես իրենց նախընտրելի իշխանավորի հետ։
Ու տենց այդ տգիտությունն ու չարությունը այնքան է շատանում մարդկանց մեջ, որ մի օր էլ նրանք առհասարակ կորում են իրենց իսկ ստեղծած չար մթնոլորտում։ Ու երևացող են մնում մենակ ամուր կանգնած արթուններն ու գլոբալիստների նշանակած մանիպուլյատորները։ Արթունները համ քիչ են, համ էլ չունեն այն ռեսուրսները, որոնք ունի իշխանությունը։ Դրա համար էլ նրանց հեշտը, առաջինը, ԶԼՄ-ներով խայտառակել ու բարոյապես ոչնչացնել, քանի որ նույնիսկ զրպարտանք կուրացած ու գիպնոզի ենթարկված հասարակության մոտ անցնում է որպես ճշմարտություն։ Երկրորդը, արած կամ չարած բանի համար դատապարտել կալանքի ու վերջապես երրորդը, սպանել, օրինակ բնական ինֆարկտով, ավտովթարով կամ էլ նորաձև կորոնավիրուսով, եւ վերջ։ Հայաստանը մնաց չարացած մթնոլորտում, որտեղ կան ներվ, աղքատություն, ատելություն, խռովք, կռիվ ու տխուր բայաթիներ, որոնք համարվում են մշակույթ, բայց մշակույթին կանադառնամ ուրիշ անգամ։ Դե իսկ մի քանի հոգի էլ չկործնելով իրանց ողջ ոսկեգույնը վայելում են կյանքն ու շարունակում են օրենքներ գրել, ու այդ օրենքներին չենթարկվողների տուգանքների հաշվին էլ ավելի ընդլայնել իրանց վայելչանքները, արդեն պարգևավճարների տեսքով։ Հիմա ինքներդ նայեք, արդյոք նրանք գնահատում են ձեր արած կռիվն իրենց համար, ու արդյոք դուք օգտվում եք նրանց վայելչանքների գոնե 0.01 100-երորդական տոկոսից։ Դե պարզ է, որ ոչ։ Հիմա ինքներդ ձեզ հարցրեք, բարժեր կորցնել ազգի հետ լավ հարաբերություններն ու երկրի բարի մթնոլորտը, հանուն սեփական շահերից բացի ուրիշ ոչինչ չհետապնդող մի քանիսի։ Կհարցնեք, որտեղից սկսվեց մեր սխալը։ Ասեմ, տեսեք, ի սկզբանե նրանք մեզանից քիչ էին, ու պարզապես նրանց ուժը չէր հերիքի, որ ազգին ստիպողաբար ենթարկեին իրենց սեփական շահերից բխող ու իրենց քմահաճույքներով գրված օրենքներին։ Մեզ գաղափարապես և ոչ գաղափարապես իրարից օտարացրեցին, ու մենք մնացինք մենակ։ Արդեն իրանք ամեն մեկիցս շատ էին, քանի որ մենք էլ միասնական չէինք, ու էլ իրար թիկունք չէինք պահում։ Մեծ ազգ ընտանիքը դարձավ ամեն մեկն իր համար։ Դեպքերի հետագա զարգացումը ձեզ արդեն հայտնի է։ Դրա համար մենք ոչ թե պետքա այնքան տարվեինք դրանց արած քարոզներով, որ կորցնեինք մեր շփման եզրերը միմյանց հետ, այլ թեկուզ և ունենալով տարբեր հայացքներ պահպանեինք մեր մարդկային շփման եզրերը, մեր ոսկեգույնը։ Այդ ժամանակ գլոբալիստները հենց իրանք մեր երկրից կհանեին իրենց խամաճիկներին, ու մենք կշարունակեինք ապրել սիրո մթնոլորտում ու մնալ միասնական մեծ ընտանիք։ Չնայած դավադիրների փորձերը մեզ պառակտելու կարան միշտ շարունակվեն, բայց եւ միշտ էլ դրանք կլինեն ապարդյուն, եթե մենք ամբողջովին նրանց ֆանատն ու ստրուկը դառնելու փոխարեն ընդամենը ունենանք այլ կարծիքներ, ու դա նորմալ է։ Մենք պետք է ունենանք տարբեր նախասիրություններ ու կարծիքներ, թե քաղաքականության հարցում, թե արվեստի ու թե ցանկացած այլ բանի, բայց տարբեր լինելը դա դեռ ուտար լինելը չի։ Դե իհարկե դրան նաև պետք է նպաստի երկրի ղեկավարը, նա պետք է գիտակցի այս ամենն ու իրոք սրտացավ լինի իր ազգի մարդկանց համար, պետք է ամեն իր խոսքով արթնացնի մարդկանց, ու նրա գլխավոր նպատակը պետք է լինի մարդկային կյանքի սրբության հաստատումն ու յուրաքանչյուր հայի ազատության ու բարեկեցության իրավունքի պաշտպանությունը։ Հակառակ դեպքում նա կլինի հային հերթական անգամ հիասթափեցնող ղեկավարը։ Այսքանն իմանալով դուք արդեն հեշտությամբ կտարբերեք Հայաստանի իրական ղեկավարին, երբ էլ որ դա լինի։ Դուք ճիշտ կկատարեք ձեր որոշումը երկրի ղեկավար ընտրելու հարցում։ Նա կլինի ոսկեգույն, որը երբեք չի փոխվի։ Ինչ ուզում է լինի, դուք էլ պահպանեք ձեր ոսկեգույնը։ Մենակ էդ է մեր ազգի մի մեծ ընտանիք լինելու գրավականը։ Հայաստանը պետքա պատրաստ լինի մտնելու ոսկեդար։ Ոսկեդարն ավելի մոտ է, քան դուք կարող եք պատկերացնել։ Մնալով ոսկեգույն, մենք կունենանք ինքնիշխան ամուր ու ծաղկող երկիր, ու այդ դեպքում կգա մի օր, երբ աշխարհի բոլոր հայերը կապրեն ուրախ երգերով, հանգստությամբ, ծաղկումով, հարստությամբ, կրթությամբ, սիրով ու համերաշխությամբ լի, զարգացած ու օրինակելի երկիր Հայաստանում։